Այդիկին Խարացյանը մեզ պատմել երիտասարդների ամանորյա շրջայցի մասին, հետաքրքիր է իմանալ մեր օրերում այդ շրջայցը ինչպիսի հետևանքներ կարող է ունենալ։ Արդեն երիտասարդները շրջայց են կատարում և միանգամից եկել են մեզ մոտ, ներկայացնելու կարիք չկա, զսպանակն է այստեղ, բարի երեկո։ Մաղթանքները, մաղթանքները։ Կարեն ջան, ծանկանում եմ նոր գալիք տարում երջանկություն, երջանկություն ամեն տեղ, տարբեր բնագավառներում։ Ես ծանկանում եմ, դու հետոք խոսաս, սիրելի հայրենակիցներ, ես նույնպես միանում եմ մաղթանքներին և ծանկանում եմ, որ այս գալիք տարում դուք այնքան զբաղված լինեք, այնքան շատ լինի ձեր գործերը, որ բոլորդ լավ փող աշխատեք, մի խոսքով փող եմ ծանկանում ձեզ։ Ու բացի դրանից էլ ես իմ ասասներին ավելացնեմ ընդամենը երկու բար, ադի, ուդի, ու բացի դրանից էլ նոր երկու բար, ժողուրջան, Նաստրադամուսը սուտ ասանը, ամեն ինչ լավա լինել։ Բաս աշխարի վեր չէ։ Ուրեմ ես ժողուրջան, իսկապես, խոսկը գնաց ախորժակից, ես գտում եմ, որ այս սեղանը ինչ-որ մի քիչ պետք է ծաղկացնել, ուրեմ զսպանակի կողմից բուդը, ես սա ամանորյա սեղանի բուդը։ Կարծում եմ ապխտած է արդեն, ժամանակ չենք կորսնի, որ հետև ժամանակ չունենք, շատ շնորհակալություն, կարելի է։ Իհարկե, իհարկե։ Քանի որ միրոպը գնաց, կարեն ջան, շատ ծանը լավ ապխտած զսպանակ է։ Ես նույնպես շնորհավորում եմ բոլորի ամանորը, ցանկանում եմ հաջողություններ և թող այս տարի կատարվեն իրականանան ձեր բոլոր հույսերն ու նպատակները։ Եվ ընդհանրապես մի քանի բառ ավելացնեմ, եթե ձեր վրա կա չար աչք կամ նաս, եկեք իմ մոտ, ես անպայման դա կհանեմ, կհեռացնեմ։ Ես ցանկանում եմ բոլորին առողջություն և ամենակարևորը ուշադրություն դարձրեք ձեր ատամներին։ Եվ եթե աշկով տվոգ լինի, կմջտեք ձեր ատամը։ Ինչևից է, ջոգշոյի, պարադիս թիվի և զսպանակ ստեղծագործական խմբի անունից ուզում եմ շնորհավորել ամբողջ հայազգին։ Ցանկանալ նրանց անսահման ժպիտ և բարձր տրամադրություն ոչ միայն նոր տարում, այլ նաև նոր դարում։ Սակայն երևի դուք հիմա կմտածեք, որ սա վերջն է, բայց սա վերջը չէ, և մենք մի փոքր երաժշտական նվեր ունենք, տղաներ, պատրաստեք, 3-4 Ժինգյալ հաց, ժինգյալ հաց, ժինգյալ, ժինգյալ հաց, ժինգյալ հաց, ժինգյալ հաց, ժինգյալ, ժինգյալ հաց, ձեզ սիրելի ժողովուրդ, ձեզ սիրելի ժողովուրդ, ես շնորհավորում եմ ձեր գլխի գալիք նոր տարին, այսօր վերևներում դիմակահանդես էր, բոլորը առաջին անգամ առանց դիմակների էին, հազիվ ճանաչեցի ով ովա։ Տիրում էր ջերմ մտնոլորդ, բոլորը խոսում էին խմիչկից, գարյաչից, բայց Սադոյանը խոսում էր էլի գարյուչից։ Այդ դիմակահանդեսում տոնածառը ես էի զարդարել, իմ ձեռքերով, խոստանում եմ, որ Հայաստանն էլ կզարդարեմ իմ ձեռքերով։ Դրա համար բարձր մակարդակի հանդիպում ունեցա Ալիևի հետ, Էֆելյան աշտարակի վրա։ Ես այնտեղ զգում էի ինձ ինչպես մեր տանը, քանի որ Էֆելյանն էլ է հայ։ Հանդիպումը բարձր մակարդակով էր, ռոկոկո բաժակներով, կոբալտից, ամաններով, մի խոսքով բավականին բարձր մակարդակ էր։ Ալիևը հետ ուզեց հողերը, վայ հողերը զգլխիտ, տված բանը հետ չեն ուզում։ Ինչև է մեր ազգը եղել է շինարար, արարող ու գրող, բայց այսօր ջնջողը, քանի որ ամբողջ ազգով լոտո ենք խաղում։ Ասեմ, որ մեկը օգնում է դպրոցներին, մյուսը մանկապարտեզներին, բայց ոչ ոք չի մտածում, որ կարելի է օգնել նաև պրեզիդենտին։
դրա համար մի հատ նոր լոտո եմ բացել, որը կոչվում է ազգային ժողով, դրա բյուջեն կգնա պրեզիդենտին։ Հարգելի բարեկամներ, վերջում ուզում եմ ասել, որտեղ ժնգյալ հաց, այնտեղ կաց, շնորհավոր նոր տարի։